Շաքե Իսայան։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ արձանագրել, որ կառավարությունը 1 ամիս հետո փաստորեն ընդունեց մեր դիտարկումը հավաքների ազատության սահմանափակումները վերացնելու մասով։ Հիմա, պարոն Ավինյան, ուզում եմ հարցով անդրադառնալ այն հանգամանքին, որ այս օրերին, չնայած առկա սահմանափակումներին, տեղի են ունենում, այսպես ասած, ընդհատակյա, գաղտնի, ճակերտների մեջ անտեսանելի միջոցառումներ, որոնք վստահաբար, այսպես նորություն չեմ ասի, երբ ավելի շատ տեղի են ունենում մայրաքաղաքից դուրս, տեղի են ունենում մասշտաբային միջոցառումներ, որտեղ հնչում է բարձր երաշտություն, աղմկոտ հրավառություն, ինչի մասին արդեն խոսվեց այստեղ, եւ ինչպես ականատեսներից մեկը ինձ փոխանցեց, ռեստորանային աշխատակիցների միակ հորդորը արարողության մասնակիցներին լինում է հետեւյալը՝ հանկարծ լայվ չմտնել։ Հասկանալի է, որ պարետատունը եւ ոստիկանությունը չէին կարող չնկատել այս միջոցառումը, այս միջոցառումները, որոնք անց են կացվում, եւ այս պարագայում ես հասկանում եմ, որ մի կողմից հաշվի առնվում այն հանգամանքը, որ ռեստորանային ոլորտը, այսպես ոլորտում առաջացել է կոլապս, եւ որոշ դեպքերում, այսպես ասած, աչք է փակվում, քանի որ ռեստորանային համալիրի, այսպես ամբողջ մտահոգությունը նրանում է, որ հանկարծ այդ մասին, այդ միջոցառումների մասին չբարձրաձայնվի մամուլում եւ պարետատունը չտուգանի, սակայն հասկանալի է, որ որոշ դեպքերում երբ ոստիկանությունը անմիջապես այսպես ռեստորանային համալիրի տարածքում է գտնվում եւ չնկատել այդ միջոցառումները, փաստացի չեն կարող։ Այս դեպքում ես ուզում եմ հարցնել, որքանով է նպատակային եւ առողջապահական տեսանկյունից արդյունավետ սույն սահմանափակումը երկարաձգելը, այս դեպքում էլ, եթե չեմ սխալվում, 46 ոչ ավել, քան 40 հոգու մասնակցությամբ։ Շնորհակալություն, Տիկին Իսայան։ Եթե նուք խոսում եք կոնկրետ ինչ-որ դեպքերի մասին, ու ամենայն դեպս դա մասշտաբային բնույթ չի կրում, այսինքն դա հատուկ դեպքեր են, որոնք որ նման ծածուկ կերպով իրականացվում են, բայց եթե ասում եք հասկանալի է, որ չեր կարող չնկատել պարետատունը կամ ոստիկանությունը, այստեղ ինձ մոտ է հարց առաջանում, ինչից է հասկանալի, ինչից է հասկանալի, որ չեր կարող չնկատել։ Ինձ համար ամենայն դեպս, եթե նման ծածուկ միջոցառում է իրականացվում որևէ մի ռեստորանում քաղաքից դուրս շատ հեռու մի վայրում, թեկուզ մի փոքր բարձր երաշտությամբ եւ որտեղից լայվ չեն մտնում, կարա եւ լինի այնպիսի իրավիճակ, որ հնարավոր է չնկատել այդ միջոցառումը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ բոլոր այն միջոցառումները, որոնք որ ընդանում են ՀԿ-ի ճարակային կանոնների բազմաթիվ խախտումներով, դրանք համապատասխան, դրանց հետ կապված իրականացվում են համապատասխան միջոցառումներ, եւ գաղտնիք չէ, որ նման միջոցառումներից հետո հետևանքների մասին նաեւ բարձրաձայնվում է եւ խոսվում է, եւ շատ կոշտ են լինում շատ դեպքերում այդ հետևանքները, ինչպես օրինակ, չգիտեմ, մի երկու շաբաթ առաջ Սևանում իրականացրած միջոցառման հետ կապված է եղել։ Այսինքն, որ դեպքերում որ հնարավոր է կանխել, կանխվում է, որ դեպքերում որ post-factum պետք է տուգանել, տուգանվում է, լինում են դեպքեր, իհարկե, որոնք որ տենց աննկատ մնում են, բայց նաև որպեսզի այդ ծածուկ չարվի, Տիկին Իսայան, որոշակի հիմա հնարավորություններ են տրվում, եւ այդ հնարավորությունների շրջանակում ելի որոշակի սահմանափակումներով եւ կանոնների պահպանմամբ առաջարկում ենք նմանատիպ միջոցառումները անել եւ դա չանել ծածուկ, բայց անել այնպես, որպեսզի հավելյալ մեծ ռիսկեր համաճարակային իրավիճակի հետ կապված չառաջացնել։ Սա է հիմնական ուղղությունը։ Այո, կարող են լինել այդպիսի դեպքեր, որոնք որ մենք չնկատենք, եւ ընդհանուր առմամբ, սա գիտեք ինչ,
Սա միայն կառավարության, պարետատան, ոստիկանության խնդիրը չէ։ Սա նաև մեր Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիների խնդիրն է, որովհետև սա համագործակցության արդյունք պետք է լինի, այսինքն հակահամաճարակային պայքարը կարող է լինել միայն կառավարության և հասարակության համագործակցության արդյունք։ Եվ ընդհանուր առմամբ ամենայն դեպս վերջի ամիսներին կարծում եմ դա ստացվում է։ Իսկ ինչ վերաբերում է սենց բացառիկ դեպքերին, այո, միանշանակ կլինեն խախտողներ և հայտնի դառնալու պարագայում վաղ թե ուշ այդ խախտողները համապատասխան պատասխանատվության կենթարկվեն։ Շաքեյսը։ Պարոն Ավինյան, հավատացեք, մի փոքր դժվար է չնկատել որևէ ռեստորանում տեղի ունեցող մասշտաբային միջոցառումը, որը գերազանցում է 40 հոգին ևս, երբ անմիջապես հարևանությամբ ոստիկանական բաժանմունք է, տարածքում շրջում են ոստիկանները և ռեստորանային համալիրի միակ մտահոգությունը այն է, որ հանկարծ այդ միջոցառման մասին չբարձրաձայնվի մամուլում։ Այսինքն արդեն իսկ հասկանալի է, որ որոշակի այստեղ, թույլ տվեք օգտագործել այդ բառը, ձևական սահմանափակման մասին է խոսքը։ Առիթը օգտագործելով ևս մեկ հարց կուզենայի ուղղել ձեզ. Կառավարությունը գերակա ոլորտ էր հրճակել զբոսաշրջությունը, եթե չեմ սխալվում, արդեն իսկ երկու անգամ, այս 5 ամիսների ընթացքում երկու անգամ աջակցություն տրամադրվել է, յուրաքանչյուր անգամ 68,000 դրամի սահմաններում։ Աշխարհում այս ոլորտը ամենատուժած ոլորտն է, հա, կորոնավիրուսի պայմաններում։ Ես կուզենայի իմանալ երկարաժամկետ կտրվածքով հակաճգնաժամային ինչ ծրագիր եք մշակում կառավարության կողմից գերակա հրճակված զբոսաշրջության համար, քանի որ արդեն իսկ պետությունները այսպես երկարաժամկետ կտրվածքով միջոցառումներ են իրականացնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Իսահակյան, քանի որ հենց ևս մեկ անգամ բարձրաձայնվեց ձեր կողմից, ես առաջարկում եմ ձեզ կոնկրետ դեպքով ինձ ասել, երբ հայվել և որտեղ, ես ձեզ խոստանում եմ հենց կոնկրետ այդ դեպքերի հետևից գնալ և համապատասխան անձանց պատասխանատվության ենթարկել, որտեղ պետք է ծառայողական քննություն անել, ծառայողական քննություն անենք, որտեղ պետք է կազմակերպիչներին պատժել, կազմակերպիչներին պատժենք։ Ինչ վերաբերում է տուրիստական ոլորտի հետ կապը, այստեղ իհարկե մի փոքր բաժանումը և տարբերակումը հայլ ենք դրել, ռեստորանների և սննդի կազմակերպման օբյեկտների հետ կապված ունեցած քննարկումներում մի մեխանիզմ է աշխատում, համաձայնեցված և ունիվերսալ, որը որ ընդհանուր առմամբ ոլորտի ներկայացուցիչների կողմից բավական դրական է գնահատվել, հյուրանոցային համալիրների հետ կապված մեկ այլ գործիք է քննարկվում, այստեղ հարց է լինելու, արդյոք տարբերակում լինելու է Երևան քաղաքի և մարզերի միջև, որովհետև իրավիճակը մի փոքր տարբեր է, այս պայմաններում ներքին տուրիզմի նաև հնարավորությունների պայմաններում մարզերում այնուամենայնիվ համալիրները, հյուրատները, հյուրանոցները աշխատում են, բայց ելի ինձ թվում է ինչ-որ ունիվերսալ լուծումներ կգտնենք։